Ապրիլի 12-ը տիեզերքի օրն է, 1961 թվականին այդ օրը Յուրի Գագարինը մարդկության պատմության ընթացքում առաջին անգամ բարձրացավ տիեզերք։ Բացի գիտական եւ այլ բնույթի նվաճումներից, սա նաեւ խորհրդային միության քաղաքական հաղթանակն էր իր մրցակցի Միացյալ Նահանգների նկատմամբ։ Դժվար է ասել, թե երբ կլիներ առաջին թռիչքը, եթե չլիներ աշխարհի երկու բևեռների միջև մրցակցությունը։ Рад положить вам, первый в мире космический полет совершен на советском космическом корабле «Восток» 12 апреля 1961 года. Արտաքին մրցակցությունից բացի տիեզերք թռչելու լուրը նոր թափ հաղորդեց նաև ներքին քարոշչությանը, դարձնելով կամ գոնե ցույց տալով խորհրդային հասարակարգը որպես մրցունակ եւ հաղթող գաղափարախոսություն։ Как наши космические корабли бороздят просторы Вселенной. Այսինքն Գագարինի տիեզերք թռչելու օրը պետք է նշանավորել հենց այս իմաստով։ Ավելին, այսօր կարելի է տեսնել, թե ինչ զավեշտալի անկման է հանգեցրել մրցակցության բացակայությունը։ Մարդկության պատմությունը մրցակցության պատմություն է, ընդ որում այն պահին, երբ վերանում է մրցակցությունը, հաղթող կողմը դեֆորմացվում է, եւ շատ հաճախ, եթե նոր մրցակից չի հայտնվում, ինքն էլ կանգնում է վերացման ճանապարհին կամ գոնե ճահճանում է։ Գյուտերի նվաճումների հայտնագործությունների մեծ մասի թիկունքում մրցակցությունն է, այսպես է բոլոր ոլորտներում՝ քաղաքականություն, տնտեսություն, մշակույթ, գիտություն։ Մրցակցությունը ստիպում է այնպիսի լուծումներ գտնել, որ առաջին հայացքից նույնիսկ ծիծաղելի կարող են թվալ։ Կամեպի, ծիրանի կորիզի, դերցի, ինգույզի, կամեպի, Վերջին 11-ներում մեր մաշկի վրա ենք զգացել մրցակցության կարևորությունը։ Բոլոր այն ոլորտներում, որտեղ եղել է մրցակցություն, գինը եղել է էժան, որակը բարձր։ Այն ոլորտներում, որտեղ չի եղել, պատկերը եղել է ճիշտ հակառակը։ Իհարկե, մրցակցությունը միշտ նյարդայնացնող բան ունի, որ ստիպում է մտածել, գործել ու միշտ կա պարտվելու վտանգ։ Այդ պատճառով միշտ նախընտրելի է ճահիճը։ Ճիշտ է, զարգացում չկա այնտեղ, բայց գոնե շատ կանխատեսելի է։ 120,000 օկի ես անում են ապրում, ինձ ջան։ 35,000-ը Երևան քաղաքում։ Դու դրել ես 3 հոկով եկել եք, մյդ գաղափարեք մտածե, մի քիչ փող ունեք, հասկանում ես, ուրեմն ո՞նց կարա ապեր Q7-ով մարդը տաքսի բարի։ Ցավոք մենք այն վիճակում չենք, որ նախընտրենք կանխատեսելի ճահիճը անկանխատեսելի զարգացումից։ Ընդհակառակը մեզ պետք է առողջ մրցակցություն բոլոր ոլորտներում, քաղաքականությունից մշակույթ։ Միգուցե այդպես ստեղծենք մեր տիեզերքի օրը, գտնելով եւ աճեցնելով մեր Գագարինին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։